Ռուսաստանցի բիզնեսմենի եղբորորդին հայտարարել էր, թե իբր ես սովորել եմ Թուրքիայում։ Երևի եկել է ժամանակը, որ ես նորից հերքեմ այս հաճախ տարածվող սուտը, որը հաճախ տարածում էին Քոչարյանի, Սերժ Սարգսյանի թիմակիցները, հիմա իրենց մյուս հոգեզավակներն են փաստորեն սկսել տարածել։ Ես Թուրքիայում երբեք չեմ սովորել։ Ես սովորել եմ երեք երկրում. Հայաստանում, որտեղ ավարտել եմ ԵՊՀ-ն, Անգլիայում, որտեղ մագիստրատուրա եմ ավարտել, և Լեհաստանում։ Այսինքն ավարտել եմ երեք համալսարան, երեք երկրում, և Թուրքիան դրանց թվում չի։ Բայց վերադառնանք ռուսաստանցի բիզնեսմենի եղբորորդուն։ Երեկ նա երկու հռետորական հարց էր հնչեցրել, որոնց ես պատասխանել էի։ Առաջին հարցը ինքը հետևյալ կերպ էր հնչեցրել. «Ի՞նչ եք կարծում, Հայաստանում կարող է լինել մարդ, որից կախված է Սամվել Կարապետյանը»։ Եվ ես պատասխանել էի, որ իհարկե կարող է, և ոչ միայն Հայաստանում, այլ նաև Կիպրոսում և Ռուսաստանում, որովհետև դրանք բոլորը երկրներ են, որոնց քաղաքացի է Սամվել Կարապետյանը։ Եվ հաջորդ հարցն էր հնչեցրել, թե ինչ եք կարծում, կարող է արդյոք ամենամեծ հայկական կապիտալով ընտանիքը կախվածություն ունենալ որևէ մեկից, նկատի ունենալով իր ընտանիքը։ Եվ ես պատասխանել էի, որ իհարկե կարող է, կարող է կախվածություն ունենալ այնտեղից, որտեղ գտնվում է իր կապիտալի մեծ մասը։ Եվ բնականաբար պարզ է, որ այդ կապիտալի մեծ մասը Հայաստանում չէ։ Եվ սա ինչ-որ հանճարեղ անալիզի արդյունք չի, պարզ տրամաբանություն է։ Եվ ես սպասում էի, որ ռուսաստանցի բիզնեսմենի թիմից որևէ հոդաբաշխ և տրամաբանական, բովանդակային պատասխան կհնչի իմ պնդմանը, սակայն ես շատ հիասթափված եմ, որովհետև փոխարենը իրենք ուղարկեցին ռուսաստանցի բիզնեսմենի որդուն, որը եկավ և ասաց՝ դու դատվելու ես, ես։ Իհարկե, չգիտեմ, հիասթափված եմ, ես հուսով էի, որ ավելի բովանդակային պատասխան կհնչի, բայց մի լավ լուր այս ամեն ինչի մեջ կա։ Ռուսաստանցի բիզնեսմենի որդին եկել և հայերենով էր գրել այդ տողերը, ինչը նշանակում է, որ նա սովորել կամ սովորում է գրել հայերեն, ինչը ես ողջունում եմ, կրթվել է նորաձև է, լավ իհարկե։